Ob tu pari hovi mit smode Bo arodi voch kharnenek meng Darmes pepper gut yanakh biri Oki sara vegenats cheri Darmes pepper gut yanakh biri Oki sara vegenats cheri Ես մի խեղճ ոչխար էի գորած, մեղկի անաբադ ու մոլորված, անուս այնըտ եվ որ լսեցի, թեբի կեզ շտաբով ազեցի, անուս այնըտ եվ որ լսեցի, թեբ կեզ շտաբով ազեցի, Ես հիմա ուրախ եմ կեզ մովդեր, պարատվել են ինձանից վախես, զի Հիսուս դու պարի հով իվես, որ ծանքից ինձ ազատ գբահես, զի Հիսուս դու պարի հով իվես, որ ծանքից ինձ ազատ գբահես, Ես հիմա քո կրկում եմ աչում, Եվ շնորհքից մեջ քեզ ապաստանում, Ներկայությունը դեմ վայելում, Ու քո խոսքերով կերագրվում, Ներկայությունը դեմ վայելում, Ու քո խոսքերով կերագրվում, Thank you, Ժրայրբար, դեր օրդնե։ Ամեն տարի տարբեր ադեններ եկեղեցիները նազորեցի work and witness աշխատելու և նույն ադենալ վկայելու առիթը ունենան և տարբեր երկիրներ գերթան պատանիներ, երիտասարդներ, մեծեր հոն կգործեն մի քանի օրեր գոգնեն եկեղեցիներու խմպակներու և նույն ադենալ VBS ներգնեն, իրգունները ժողով ներգնեն և վկայության արից գլա։ Մեր բատայներեն այս տարի ալ արիցը եղավ Իբեթը, Իբեթ Օչոա, կամանապ Իբեթ, Նիկարագուա երթալու արիցը եղավ, ինք և խումպմը իր հետը, ամեն։ Եվ նայինք թե ինչպես հոն թե կործեցին, թե վգայեցին, դերոչը խոսկը դվին, պայց նույն ադենալ շաբիկները սոտտելով անոնց հետ աշխատեցան։ Իբեթ, let us know what happened this summer.